Ցենտրալուրի Սարչենու ադմինիստրացիա թանամշոմլեպիս միմարդ գանխործելուլ մուկարասադա զեծոլազ է սավրովց ռոգործ դղեանդել բրիպինգզ է ծեսկոս տամջդումարիս մուադգիլ եմ գանացխադա սավբարիա ծեսկոս յուրիդի Սարչենու ուբնեբիս գախսնստանդակավշեպիտ միմ դինարը պրոցեսը դայից խոդա էզոշի գագրզլդա։ Սեսքո մողուծ ոտեպս ռոգործ ադգիլովրի վիսես արտաշորիսո սադամգուրաբլու որգանիզացիևս դա ինտերեսնեն մողթար դա գիյա չարտուլիմ խարեելուստուս։ Միուխ է դավադամիսա, որգանիզացիա մայնց խտեպա ուսախուծլու բրալդեպեպիս դա զեծոլիս ոբիետը։ Ամջերած Սավուբարիա ծեսկոս յուրիրդիյուլի դեպարտամենտիս ծարոմադգեն լեպիս Աղնիշնուլի պրովոկացիուլի ինցիդենտի գուշին սակալակոս ասամարդլոշի սազգվագարեց Սարչենու ուգնեպիս գախսնաստան դակավ շիրեպիտ միմ դինարը պրոսես է դայիցխո տա շենտգում էզոշի գարձրդը։ Հոդեսաց Սարչենու պրոցես թանցդեղ սիզուրույլի սենից գամուխենելա, ծիլիս ծամելա, շեուրած խոպա դա ամպրոցեսի Սարչենու ադմինիստրատորեմիս մի մարդ պիրատի թավդասխմեբի, ես իրդապիր սապտխես ուգնիս արջայունեմիս թլիանովաս։